Եկեք հիշենք էն աղբյուրը մեր մանկության, որից հաճախ ջուր ենք բերել։ Եկեք հիշենք մենք այն քարը, որի կողքին հաճախ կանգնել ու հազիվ-հազ շունչ ենք քաշել։ Եկեք հիշենք մենք այն մեկին, ում հետ այդ դիք երկար ճամփեն հեչ էլ դիք չէր, ոչ էլ երկար։ Եկեք հիշենք մենք այդ ճամփի այն մեծ ծառը, որի երկար տերևները թքոտելով ու եղունգին ամրացնելով դառնում էինք երջանիկը ողջ աշխարհի ու ամենան ողջ մարդկության։ Մի պահ անգամ մոռանալով այն երկու մեծ ջրամանը, որոնք պետք է տուն հասնեին։ Հիմա կասեք, ինչու հիշենք, արի գնանք, բուռ-բուռ խմենք, չհագենանք։ Հիշենք անցած գնացածը, կուրախանանք, կծիծաղենք, կհուզվենք ու լաց կլինենք։ Անշուշտ նա է երջանիկը, ով որ կասի ու կգնա, կխմի ու չի հագենա։ Մեկն էլ կասի, լավ ես ասում, բայց ո՞ւր գնամ։ Ներքի թաղի էն աղբյուրը օտար հողում որտե՞ղ գտնեմ, Գոհար ջան։ Օտար հողում աղբյուր չկա, ու մանկության հուշ էլ չկա։ Մեկն էլ իմ պես վեր կկենա ու կգնա, բայց չի գտնի։ Հողի տակ է վաղուց անցել ու կարծես թե անվերադարձ, ինչպես որ մեր մանկությունը։